Boşunca sivili kuyruğu yemek varınız. Boşun! Az lav oru, az gegeçik oru. Lav oru içe vor, men kaysor havakvelen kaysde. Bacıyız, nayelov, mer joğurtin ces bolori. Hamuzumu men vor kırkin, kırkına zartun kırlinelu ye Hayastanum. Kırkin men vodki en kangnelu, Եվ Հայաստանն ու Արցախը տանելու են դեպի առաջ 1988 թվականին այս օրերին համազգային շարժմամբ ձեռք բերված արժեքները առաջընթացը այսօրվա ապիկար իշխանությունը ապազգային իշխանությունը իրենց գրագետ կառուցողական ընկերների հետ պայմանավորված Մեր երկիրը տարան դեպի անկում։ Այն արժեքները, որոնք որ ձերք էինք բերել այս 30 տարիների ընթացքում, սիրելի հայրենակիցներ, այդ արժեքները բավարար էին, որ մենք այս 30 տարվա պատմությունը կերտենք եւ գնանք դեպի առաջ, ստեղծենք մեր պետությունը եւ նրա համար անչափ կարեւոր հայկական բանակը։ Ըստ էության Այս ազատության տարիներին մենք մեր գործունեությունը կառուցել ենք մեր անկախության, ինքնիշխանության, Արցախի եւ հայկական հզոր բանակի շուրջը։ Եվ այդ բանակը օրս տորե կատարելագործվել է։ Այս պարտությունը գցել բանակի վրա ճիշտ չէ եւ ամենակարևորը, հարգելի հայրենակիցներ, բարոյական չէ, որովհետեւ այս պատերազմի ժամանակ Բանակը մենակ հայտնվեց հակառակորդի հետ միասին։ Բանակը մնաց առանց թիկունքի։ Համոզված եք, որ հայ հրամանատարը, այս զինվորականը, շարքային զինվորները մարտի դաշտում քաջաբար հերոսաբար կռվել են, իրենց կյանքն են տվել մեր հայրենիքի, մեր հայ ժողովրդի արժանապատվության համար։ Համոզված եք, թե ոչ։ Այդպես էլ եղել է, հարգելի հայրենակիցներ։ Միայն բանակի թիկունքը շատ փխրուն է եղել։ Փխրուն է եղել մինչև պատերազմը եւ ողջ պատերազմի ընթացքում, որովհետեւ այդ իշխանությունները բանակի նկատմամբ իրենց ռազմավարությունը կառուցել են ոչ թե ռազմավարական բարձր նշակետից, այլ իջեցրել են մինչև մարտավարական նույնիսկ ամենացածր Վարդիկի մակարդակի հնի ու նորի բաժանելով բարակտելով մեր հասարակությունը բանակն են բաժանել հնի եւ նորի Տեղեկացնեմ ձեզ որ Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանին փոխելու ժամանակ երբ նա հրաժարվում էր անօրինական քայլ է կատարվել զինված ուժերի գլխավոր շտաբի Եվ շտաբի պետի նկատմամբ, որովհետև համապատասխան պայմանագրով, համապատասխան տարիների ծառայություն պետք է նա իրականացնել։ Հակառակ դեպքում ինչպես հասկանալ, երբ այս իշխանությունների ղեկավարը հրավիրում և գլխավոր շտաբի պետին ասում է, ես ուզում եմ ազատվել բոլոր հներից, բոլոր հներից։ Ինչպես կարելի է հասկանալ դա։ Ինչ է նշանակում հին բանակում։ Դա նշանակում է տարիքով անձնավորություն, համապատասխան գիտելիքներով, հմտություններով եւ ունակություններով։ Դա նշանակում է բարձր պաշտոնատար անձ, ով իր ծառայության ընթացքում անցել է այդ ծառայողական աստիճանով եւ ավելի լավ է տիրապետում այսօրվա ռազմական թատերաբեմը։ Ավելի լայն աշխարհայացք ունի։ Ինչ է նշանակում հին, դա նշանակում է բարձր կոչում, որ յուրաքանչյուր կոչման համար գիշեր ցերեք, քրտինք, արյուն թափելով, 4 անգամ վիրավորվելով, դու նրան ասում ես ազատիր, ազատվիր, որովհետև դու հին ես։ Եվ վերջո ինչ է նշանակում հին, դա նշանակում է փորձված մարտական կարողությունների տեր Աֆղանստանով Արցախյան առաջին պատերազմով, ապրիլյան պատերազմով անցած
ազնվորության ազատել պաշտոնից եւ արդյունքը մենք տեսնում ենք կառավարման մեջ թերություններ թիկունքը բաց ժողովրդին չենք կարողանում համախմբել ինչպես կարելի է վարչական ռեսուրսները օգտագործել համախմբել բոլորին տանել երաբլուր գրկել զոհվածի ծնողներին հարազատներին բայց այդ նույն բանը որ իրենց պարտականությունն է չանել պատերազմի տարիներին համախմբել գնալ գրկել հայոց հրամանատարին հայոց զինվորին որպեսզի հետո նրանց զոհված հարազատներին չգրկես այս ամենը ապիկարության արդյունք է այսօր հայոց բանակը մնում է եւ պետք է մնա հայ ժողովրդի հիմնական երաշխավորը անվտանգության եւ այս ամենը տեսնելով հայոց բանակը առաջին ինքը պետք է մերժի ովքեր չեն ծառայել բանակում բայց կառավարության մեջ են համաձայն եք Հայոց բանակը ինքը պետք է մերժի այն մարդկանց, ովքեր իրեն թիկունք չեն կանգնել, համաձայն եք։ Հայոց բանակը պետք է մերժի այն անձերին, այն իշխանություններին, ովքեր որ չեն զորահավաք չեն կատարել եւ չեն լրացրել հայկական բանակի շարքերը միջև վերջ մարտնչելու համար։ Ապրիլյան պատերազմից հետո չեն գնել այն ժամանակակից ավիացիայի անօթաչու թռչող սարքերի եւ այլն անխմբականակը, որը որ պետք է աջակից լիներ հայկական այոց զինվորին։ Համաձայն եք։ Եվ այս ամենի արդյունքում հայկական բանակը կարծում են, որ ժողովրդի հետ միասին համապատասխան քայլեր պետք է կատարի այս հոգեբանական իրավիճակից այս հոգեկան արգելակված իրավիճակից բացատրելի արգելակված իրավիճակ է այսօր որտեղ հասկանալի է որ ամեն տուն սուք է մտել մարել են այն ճրակները տների եւ այդ իրավիճակից մենք պետք է բոլորս դուրս գանք եւ բանակը երեք քայլ պետք է կատարի չեմ ուզում շատ երկարացնել առաջինը ժողովրդի հետ միասին պետք է առաջատարի դեր կատարի այս իրավիճակից դուրս հանելու համար ճիշտ նշելով զոհվածներին անհետ կորածների գերության մեջ գտնվողների սատար կանգնելով բոլոր զոհերի հարազատներին որոնց առջև մենք այսօր միջև գետին խոնարհվում ենք այդպես է թե չէ այո